Ամերիկայի Միացյալ Նահանգներում կայացել է ամենամյա գինի ֆեստը, որի բացառիկ մանրամասները լուսաբանել ենք մենք՝ Yelaket USA-ը։ Yelaket USA-ի հետ զրույցում գինի ֆեստի կազմակերպիչ Ստեփան Փարթամյանը անդրադառնալով այս կարևոր օրվան նշեց. Մենք հայերս ունենալով հարուստ խոհանոց մեր սահմաններից դուրս չենք գալիս, բայց այս միջոցառման միտումը այն է, որ ի ցույց դնենք մեր բարիքները։ Կաղապարը սկսավ 5 տարի առաջ, իմ գործունեությունը այն է, որ հայկականը առնել և ոչ հայերին ներկայացնել, համերգներ ուշարան, մշակութային դվյալներ, ուրեմն և որ վերջին 10 տարիներուն հայկական գինի մագարտակը բարձրացավ, Եվ միշտ իմ միտքի մեջն է, որ մենք հայերս միշտ մեր խոհանոցի մեջ կբահենք ամեն ինչը, և գագնգալենք, որ ոչ հայը իմանա քո մասին, չեմ գիտեր ինչ ձևով, գարձեմ 1500 հոգի մարդ պիտելա, որոնք եկած են հայկական գինին ըմբելիները համտեսելու, և այդ պատճառով, որ եւ որ կհրավիրես Լոս Անջելեսի միջազգային գինիների մասնակիցներ, գինիով զբաղվող մարդիկ, ճաշարանի դերեր, այդ 1500-ի մեջ մոտ 300 հրավիրյալ կա, որ նրանք են, ովքեր կարող են գինին առնել և հաջորդ քայլին հասցնել, այսինքն դարաձել։ Ուրեմն գինին օգտագործում եմ հայկական մշակույթը առաջ տանելու, և ահա վասիկ այս շրջանի մեջը հայկականը կամ հայերի կողմը պատրաստված է, made in Armenia, made by Armenians հասկացողությունն է, կաչարելու երիտասարդ կամ դարեց արվեստով սպավողները։ Անունը գինի ֆեստ եմ զետեղած և ոչ թե wine fest, քանի որ թող օդարը մեզի հետևի, ոչ թե մենք օդարին հետևինք, և արդեն նոյեմբեր 6-ին միջազգային գինի ֆեստի պիտելա, որտեղ ոչ թե հայկական, այլ տարբեր ազգերու գինիներ և այլ տեսակի ըմբելիներ պիտի ներկայացվին։ Գինեգործ միջոցառման գործադիր տնօրեն Անուշ Ղարիբյանը նշեց, որ գինի ֆեստի գաղափարը ծագել է Ստեփան Փարթամյանի մոտ, և ծանոթանալով վերջինիս հետ համաձայնության են եկել այս գեղեցիկ ֆեստիվալը իրագործեն միասին։ Փառատոնը արդեն 5 տարի շարունակ կազմակերպվում է մեր հայրենակիցների համար։ Նույնիսկ համաճարակի ժամանակ միջոցառումը չի չեղարկվել և տեղափոխվել է առցանց տիրույթ։ Մյուս տարի կուզենամ տեսնեմ ավելի շատ հայ գինեգործներ, որոնք որ կգան։ Այսօր ունենք 17 Հայաստանից եկած գինեգործ, մի հատ Իտալիայից, որ եկել են, որ մասնակցեն և մեզ քաջալեր են, որովհետև սա it's something that we do together, սա միասնականը, միայն Ստեփանը չի ու ես չեմ, սա ես ասեցի անցյալ անգամ, it's a global movement, Armenian wine has become a global movement, բոլորս մի հատ idea-ի հետևն ենք կանգնած ու ոգևորված ենք մեր հայ գինիով, և ուզում ենք, որ բոլորը դրա մասին իմանան։